Երևույթը բավական եզակի այն առումով, որ արևի խավարումը հոկտեմբերի 25-ին մասնակի արևի խավարումը տեղի է ունենում կարիչ եւ ցուրտ առանցքի ներքո։ Բացի այդ, նորալուսինը եւս կարիճի մեջ է, որը հազվագյուտ է, որ այդպես համընկնում է, եւ նոյեմբերի 8-ին, երբ լուսնի խավարումը ավարտվեց, 3 օր էլ սպասում ենք 11-11-երով նումերոլոգիական այսպես եւս համընկնություն ունենք, իդեպ Նոստրադամուսի կոդն է համարվում 11 ստորակետ 11, այսպեսի հետաքրքիր պարտալ միջանցքի մեջով ենք անցնելու համարյա 3 շաբաթ, հա, մենք դուրս ենք գալու կարծես թե 2022 թվականի էներգիաներից, մտնում ենք կարճատև ժամանակով 2023-ի մեջ եւ կարծես դիտարկում ենք բոլոր նշանները խոյից միջև ձուկ իրենց ում տրանսֆորմացիաները կապրեն, հատկապես ջրային եւ հողային նշանները։ Դե հողայինը, հողայինը ցուրն է, կույսն է եւ այծեղ ջուրը։ Ջրայինը կարիճն է, խեցգետինը եւ ձկները, չէ, ձկները, ջրոսը օթային նշան է համարվում։ Հատկապես այս 6 նշանները իրենց վրա կզգան, բայց դա չի նշանակում, որ մյուսները կթողնեն, կրկնում եմ, որովհետև այդտեղ գոյություն ունի ասենդենտ, գոյություն ունի լուսնի դիրքը ծննդյան քարտեզում եւ բոլորն է գրեթե առնչվելու են այս ամեն ինչին, բայց ամեն դեպքում 2023 թվականը սև ջրային կրոլիկի կամ ավելի ճիշտ կատվի տարին է, պես չէ, այսպես բանը կատվին ավելի ճիշտ է, և ավելի միտված է լինել ավելի հանգիստ եւ ավելի զգուշ, քան այս վագրի տարիներ, որ փոխվում է։ Իդեպ փոխվելու է դեկտեմբերի 31-ին, լույս հունվարի 1-ին, այսինքն հենց հունվարի 1-ին էլ փոխվելու է վիկինգների ալֆավիտը, չի էլի մենակ, դա նաև ունի իր մեջ մեծ էներգետիկ ուժեր, որոնց նույնիսկ տարերքներն են կարող ղեկավարել։ Որոշակի պահեր կան, որ ճիշտ է, որոշակի պահեր կան, որ սնահավատության դաշտից են, թե քանի որ ջրայինա եւ սևա այսպես իր 5 տարերքների մեջ է, չէ՞, գործում, եւ գույները նույնպես իր դերակատարություն ունեն, պատահական չեն, ջրային տարերքների վրա իհարկե շատ մեծ կազմի կատուն իր էներգետիկայով այսպեսի դաշտ ունի,